հանդիսականներով ըստ կանոնակարգի պետք է երկրպագուները միմյանցից բաժանվեն սոցիալական հեռավորությամբ, այնպես որ բոլոր նորմերը պահպանելով դիմակներով երկրպագուները իրավունք են ստացել մասնակցելու, մասնակիցը լինելու Վիպետ Հայաստանի պրեմիեր լիգայի 5-րդ տուրի գանձասարկապան Շիրակ հանդիպման։ Մրցող թիմերի կազմերին ծանոթանանք, Քոչարյանը տեսնում եք որտեղ է նահանջել և որտեղից է սկսում գրողը։ Ադաոմա արված զարպասին եւս մեկ փայլուն շանս։ Ադաոմա նորից հարվածելու պահը չի որսում, Վեյմարը տիրապետում է հուշք ու արվածների, դրանում կարծում եմ համոզվել ենք Հայաստանի հավաքականում հանդես գալու ընթացքում, ովքեր չգիտեին դա, այլ տեսան, իսկ այստեղ առայժմ չի կարողանում իր շոշափելի առավելությունը վերածել նյութականի, Վեյմար արված Կասպարով։ Հենակետային փոխանցում, բարձրից արված եւ գոլ։ Եվ գոլ, բացված է, Աշիվը, Հայկ Իշխանյանն է դառնում գոլերինակ, 1-0, անուշադիր պաշտպանվեցին գյումրեցիները, շատ անաջող պաշտպանվեցին, ինչպես թույլ տվեցին Հայկ Իշխանյանին դառնալ գոլերինակ, ընդհանրապես շատ հախուռն գնդակ ստացվեց, հետևեց փոխանցում Տուգանային հրապարակ, Իշխանյանն էր, դա թե ինքնագոլ էր, այս կրկնապատկերից պարտ չդարձավ, բայց բոլորը Իշխանյանին էին կոնկրետ շնորհավորում։ Այստեղ ավելի դանդաղ, այո, Իշխանյանից մեջքով, փոխանցում առաջ, եւ ինչպիսի սխալ է թույլ տալիս Արզոյանը, արված եւ անկյունային է նշանակում վրցավարը։ Եվ հետևեց հարված դարպասին, ուղղակի բարձր էր։ Գևորգ Կասպարովին ավելի շատ անանգը ստացրեցին առաջին կեսում, քան Վելիքս Հեցյանին, Կրուշնաուսկաս արված 2-0, 2-0 է դառնում Աշիվը, Ռոկաս Կրուշնաուսկաս, կոպիտ սխալ թույլ տվեցին գյումրեցիները գրոհից դուրս գալիս, բնականաբար պետք է հետևեն Գևոր Կասպարովի խոսքերը, Սերյուժ Օրուշանյանը սխալվեց, տեսեք այստեղ գնաց դրիբլինգի, չգիտես ինչու կորցրեց գնդակը Ադաոմբան, խանգարեց նրան, իսկ Կրուշնաուսկասի խառն է մի խոսքով ամեն ինչ Հայաստանի առաջնության մրցաշարային հյուսակում, դեպի ձախ, այո, բայց շատ հեշտ կարդացվա փոխացում էր ու 11 մետրանոց, լավագույն ավանդույթներով ծաղկ է փունջը լրացնելու համար Վարդան Արզոյանը միատել խախտում է կանոնները, կրնկով, ինչի համար այս դրվագում, այստեղ ավելի շուտ պետք էր կատարել փոխանցումը, գիտեք, եվ Վեյմարն է գնդակի մոտ, Հայաստանի հավաքականի կազմում գոլերինակ դառնալուց հետո Վեյմարի ախորժակը բացվել է, արված եւ 3-0, 3-0 է դառնում Աշիվը, Վեյմարը շտապում է պահեստայիների նստարանից ոտքի կանգնած և մարզվող Դավիթ Տերտերյանին, 3-0 է դառնում Աշիվը, առաջին կեսի ավարտից 5 րոպե առաջ, այստեղ կարող էր ավելի շուտ փոխանցում կատարել և չստիպել Վարդան Արզոյանին խախտել կանոնները,
Վեյմարը կրնկով հեռացրեց գնդակը։ Մինասյան, Քոչարյան, Էպի Կրուշնա Ուսկասը մնաց գնդակով Գանձասար Կապանը, Երազանց փոխանցում էր, արված բարձր էր, կարելի էր փոխանցում կատարել, բայց Նիկի Եման ևս եկել Արտեմ Գևորքյանը, Վարդան Արձորյանին փոխարինել է Հովանես Նազարյանը։ Եվ երրորդ փոփոխությունը դաշտում է Էմիլ Եղիազարյանը, Էմիլ Եղիազարյանը ԼՄՆ-ն հավանականության փոխարինել է Մարտին Գրիգորյանին ԼՄՆ-ն հավանականության։ Տիգրան Դավթյանը կանգնած է Շիրակի ղեկին, Արամ Մուրադյան արվածում է դարպասին։ Եվ Սերյոժա Ուրուշանյանը նրա դեմ պայքարում, ամբողջ առաջին կեսում Ուրուշանյանին ճնշեց Ադաոման, Քոչարյան արված Կասպարով, Գևորգ Կասպարով վստահ հեռացնում է գնդակը, գնալ նոր հարվածել Անդրանիկ Քոչարյանը, բայց նախընտրեց անմիջապես դա անել։ Ասլանյան կորցրեց գնդակը, Վասպուրակ Մինասյան, Կրուշնա ու էլի 11 մետրանոց, եվս մեկ 11 մետրանոց է նշանակում։ Ադաոման գնդակը վերցրել է ու չի տալիս, դե գիտեք այստեղ արդեն շատ ավելի կասկածելի է։ Եվ Ջոսեֆ Ադաոման է գնդակի մոտ, հարված և գոլ, 4-0, 4-0 է դառնում աշիվը, այո, և Օբաֆեմի Մարտինսի լավագույն ավանդույթներով Ջոսեֆ Ադաոման հաղթական կուլբիտ է իրականացնում, 4-0, վստահ հաղթանակ է տանում Գանձասար Կապանը։ Շանս չտվեց Գևորգ Կասպարովին, հաշիվը դառնում է խոշոր, փոխանցում ևս մեկ, Ասլանյան ուշացնում է արվածը, ևս մեկ արված, Կրուշնաուսկաս, Արտյոմ Միքայելյանի հետ է պայքարում, Կրուշնաուսկաս մնում է ոտքի, Կրուշնաուսկաս արված և գոլ, ինչպիսի գոլի հեղինակ դարձավ Ռոկաս Կրուշնաուսկասը, դուբլ է ձևակերպում Գանձասար Կապանի հարձակվողը, 5-0, հա տեսեք Արտյոմ Միքայելյան այդքան հեշտությամբ անձնվեց, 5-0, կոպիտ սխալ, սա պաշտպանների կոպիտ սխալի արդյունքներ միանշանակ, 5-0, երբ եք հիշում, երբ Շիրակը պարտվել է 5 գնդակի տարբերությամբ, մրցաշրջանը որքան հնարավոր է վատ է մեկնարկել Գանձասար Կապանի համար, փոխանցում, Մինասյան, հարված և ուր է արվածում, Մինասյան, Արման Ասլանյանը ուր է արված, արժանի է իհարկե գոլ խփելուն, Արտեմ Գևորքյանը ավելի շուտ էր պետք կատարել փոխանցումը, Մուրադյան, Գևորքյան, Մուրադյան շատ լավ է փոխանցում, հարված և Մելիքսեցյանը փրկում է, օրինակ հիշում եք հավանաբար Հոլանդիայի հավաքականի պաշտպան Յապստամին, որին Մինասյան աչից Մինասյանը գրոում է, Տերտերյանի հետ շատ լավ կոմբինացիա խաղարկեցին, փոխանցում Տուգանային հրապարակ և ափսոս Անդրանիկ Քոչարյանը, փոխանցում և վերջ, ավարտված է հանդիպումը, 5-0 Գանձասար Կապանը հաղթում է Շիրակին, շնորհակալություն
որ հետևում եք մեզ, շնորհավորում եմ Գանձասար կապանի երկրպագուներին հաղթանակի կապակցությունը։